Ոզնին ու նապաստակը։ Ամռան մի առավոտ ոզնին դուրս եկավ դաշտ զբոսնելու, նրան պատահեց նապաստակ։ «Բարև նապաստակ եղբայր, ո՞նց ես»,  հարցրեց ոզնին, իսկ նապաստակը փոխանակ քաղաքավարի բարևի ասաց. «Այդպես վաղին չես անում դաշտում, ոզնի»։ «Զբոսնում եմ»։ «Զբոսնում ես»։ Իմ կարծիքով քո այդ թուրտիկ ոտներով շատ չես զբոսնի»։ «Դու կարծում ես, թե ինձանից արագ կվազես»,  հարցրեց ոզնին։ «Իհարկե»,  ծիծաղեց նապաստակը։ «Փորձենք»։ «Փորձենք»։ «Դե այստեղ քիչ սպասիր, գնամ տուն նախաճաշեմ կամ լավ»։ «Լավ»։ Ոզնին վազեց տուն և կնոջն ասաց. «Գնիկ, շուտով շորերը թաքիր, պետք է դաշտ գնանք»։ «Ինչ կա որ»,  հարցրեց կինը։ «Նապաստակի հետ գրազեմ եկե, թե ով ավելի արագ կվազի, դու պետք է ինձ օգնես»։ «Գժվել ես, ինչ է, դու ոնց կարող ես նապաստակից արագ վազել»։ «Քո գործը չէ, ես գիտեմ, թե ինչ եմ անում»։ Կինը շորերը հագավ և նրանք դաշտ գնացին։ Ճանապարհին ոզնին կնոջն ասաց. «Այ, այս դաշտով պետք է վազենք, ես մի ակոսով, նապաստակը մյուս, դու մի ակոսի ծայրին նստի, երբ նապաստակը վազելով կգա քեզ մոտ, հանկարծ դուրս եկ և գոռա, ես արդեն այստեղ եմ, հասկացար»։ «Հասկացա»,  ասաց ոզնու կինը, իսկ ոզնին ու իր կինը այնպես նման էին իրար, ոնց որ ջրի երկու կաթիլ։ Այդ ժամանակ նապաստակը եկավ։ «Դե վազենք»,  ասաց նա։ «Վազենք»։ «Մեկ, երկու, երեք»։ Ոզնին մի քանի քայլ վազեց, ապա ետ դարձավ և իր տեղում հանգիստ նստեց։ Երբ նապաստակը եկա ակոսի ծայրին, հանկարծ ոզնուկինը դուրս եկավ և գոչեց. «Իսկ ես արդեն այստեղ եմ»։ Շատ զարմացավ նապաստակը, որ ոզնին հաղթեց իրեն, և բարկացած գոչեց. «Էլի վազենք, մեկ, երկու, երեք»։ Ու քամու նման վազեց։ Երբ որտեղ հասավ, հանկարծ ոզնին դուրս եկավ և գոչեց. «Իսկ ես արդեն այստեղ եմ»։ «Էլի վազենք»։ Բարկացավ նապաստակը, էլի վազեցին։ Նապաստակն այնքան այս ու այն կողմ վազեց, որ ուժասպառ եղավ։ «Դու ինձ հաղթեցիր»,  ասեց նապաստակը և գլուխը կախ հեռացավ։